Ազգային ժողովի 6-րդ գումարման առաջին նստաշրջանի բացման արդիվ ողջունի ելույթով հանդես գալու ժողովրդին ու ազգային ժողովին ուղերձով դիմելու համար ձայնը տրվում է Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Սերժ Սարգսյանին։ Խնդրեմ մեծարգով նախագահ։ Վեհապարտեր, հարգարժան պատգամավորներ, հարգելի հյուրեր, մեկ անգամ ևս շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, Ծառուկյան կուսակցությունների դաշինքին, ԵԼԿ կուսակցությունների դաշինքին և Հայ Հեղափոխական Դաշնակցություն կուսակցությանը ազատ թափանցիկ և բարձր գնահատականի արժանացած ընտրությունների միջոցով Հայաստանի Հանրապետության գալիք 5 տարիների համար քաղաքական պատասխանատվության բաժին ստանձնելու համար։ Շնորհավորում եմ 6-րդ գումարման ազգային ժողովի բոլոր պատգամավորներին և մաղթում բեղուն աշխատանք։ 2 տարի առաջ, երբ հաստատվում էր Հայաստանի Հանրապետության սահմանադրական բարեփոխումների հայեցակարգը, ես հավատում էի, որ մոտ ապագայում մենք մտնելու ենք բեկումնային մի ժամանակաշրջան, որն իր բնույթով լինելու է խոստումնալից, բայց նաև պատասխանատու։ Այսօր եկել է այդ օրը, և ես շնորհավորում եմ բոլորիս այդ արդիվ։ Իսկ ձեզ, հարգելի պատգամավորներ, շնորհավորում եմ կրկնակի, քանի որ այս կարևոր շրջափուլում դուք եք պետական կառավարման նոր կարգի կայացման ուղղությամբ առաջին և գլխավոր քայլը կատարողները։ Բոլորս լավ գիտակցում ենք, որ շատ գործ ունենք անելու, բայց ունենք նաև ամուր կամք, մեծ լավատեսություն և տարիների մնայուն փորձ մեր սկսած գործը հաջողությամբ պսակելու համար։ Անշուշտ խորհրդարանի առաջնային գործառույթն օրենքներ ստեղծելն է։ Օրենքներ, որոնք ոչ միայն պետք է լինեն իրավական, այլև ընկալելի և գործուն։ Առանց նման օրենքների սահմանադրական բարեփոխումները չեն կարող ամբողջությամբ իրականացվել։ Երբեմն ասում են, թե ավելի լավ է ունենալ թերի օրենք, քան ընդհանրապես օրենք չունենալ։ Դա մինիմալիստական մոտեցում է, այնից համար անընդունելի է։ Երկրի համար իրավական և քաղաքական վերափոխումների լրջագույն այս փուլում մենք չենք կարող մեզ թույլ տալ նման շռայլություն։ Չէ՞ որ թերի կամ վատ օրենքը ոչ միայն կիրառելի չէ, այլև վնասաբեր է։ Հանրության սպասելիքներն արդարացնող օրինաստեղծ գործնեություն իրականացնելը ձեր առաքելությունն է։ Դուք, որպես այս գործընթացի հիմնական դերակատարներ, պատասխանատու եք դրա համար։ Սակայն խորհրդարանի անելիքը օրինաստեղծ գործնեությամբ չի սահմանափակվում։ Հայաստանի Հանրապետության փոփոխված սահմանադրությամբ նախատեսված անցումը կառավարման խորհրդարանական համակարգի ենթադրում է խորհրդարանի դերի էական բարձրացում նաև արտաքին քաղաքականության հարցերում։ Այս տեսանկյունից առաջնային կարևորություն է ձեր կերպում խորհրդարանական դիվանագիտության արդյունավետության բարձրացման ուղղված սկզբունքների ներդրումը, ինչպես նաև կոնկրետ քայլերի ու գործողությունների իրականացումը։ Միջազգային խորհրդարանական կազմակերպություններում Հայաստանի քայլերի ակտիվացման, նախաձեռնողականության դրսևորման անհրաժեշտությունն այսօր ակնհայտ է։ Միջազգային խորհրդարանական կազմակերպությունները լավագույն ու թերևս ամենալավ հարթակներից են միջազգային հանրության այս կամ այն թեզը մատուցելու և հայկական դիրքորոշումը ներկայացնելու համար։ Այդ հարթակներում անհրաժեշտ է ակտիվ քաղաքականություն իրականացնել, որպեսզի նվազեցնենք Ադրբեջանի կողմից մշտապես նախաձեռնվող հակահայկական բանաձևերի
ու նախագծերի թիվը, փոխարեն առաջ տանելով ճշմարտությունը։ Մեր խորհրդարանական դիվանագիտության արդյունավետության բարձրացման համար նպատակահարմար է վերակազմակերպել այն, հիմքում դնելով հետևյալ սկզբունքները. Մասնակցություն, նախաձեռնողականություն, գործընկերային կապեր, մշտական ընթացիկ աշխատանք, հաշվետվողականություն, համակարգում, անձնական պատասխանատվություն, շարունակականություն և հետևողականություն։ Սա իսկապես աշխատանքի տարողունակ և կարևորագույն մի ոլորտ է, որի մասին մենք ավելի մանրամասն խոսելու առիթ դեռ կունենանք։ Մայր օրենքի փոփոխությունից հետո խորհրդարանն այսօր օժտված է նաև սահմանադրական մարմիններ ձևավորելու ընդլայնված կարևորագույն գործառույթով։ Սահմանադրական դատարան, վճռաբեկ դատարան, բարձրագույն դատական խորհուրդ, սրանք սահմանադրության մոր կշիռ և ազդեցություն ունեցող արդարադատության մարմիններ են, որոնք կազմավորվելու են ձեր անմիջական մասնակցությամբ։ Դա ժողովրդական և ժողովրդավարական բարձրագույն վստահությունն է, որ տրված է անկախ և պրոֆեսիոնալ դատական իշխանություն ձևավորելու համար։ Դրա հետ մեկտեղ դուք կրելու եք այդ մարմինների գործնեության արդյունքների թե դրական, թե բացասական արդյունքները։ Ես պատկերացնում եմ նաև կուր և համագործակցող, ուժեղ ու պատասխանատվությունից չխուսափող իրավապահ համակարգ։ Համակարգ, որի զարգացմանը նպաստելը յուրաքանչյուրիս պարտքն է։ Միայն այդպիսի համակարգն է թույլ տալու, որ իրենց ուժեղ և ապահով զգան բոլորը՝ պետությունը, ողջ հասարակությունը և դրա յուրաքանչյուր անդամ։ Եվ այդ համակարգի զարգացման գործում ձեր վերահսկողական ու զսպողական գործառույթներով դուք առանցքային դեր եք կատարելու։ Գլխավոր դատախազի և մարդու իրավունքների պաշտպանի ընտրություն, ինքնավար մարմինների ու քննի չարնաժողովների ձևավորում, սրանք սահմանադրական այն գործիքներն են, որոնց կիրառմամբ խորհրդարանը ուղղակի կամ միջնորդավորված մասնակցելու է իրավապահ համակարգի կամ ավելի ճիշտ է ասել իրավապաշտպան համակարգի կատարելագործմանը։ Յուրաքանչյուր պատգամավորի հետևողականությունը և խորհրդարանական մշտական վերահսկողությունը պետք է հանգեցնեն նրան, որ այդ համակարգի գործնեության թափանցիկությունը և հանրային հաշվետվողականությունը հասնի սովորույթի մակարդակի, դառնա աշխատավոր։ Համոզված եմ, որ դուք դա գիտակցում եք։ Միաժամանակ ցանկանում եմ ուշադրություն դարձնել կարևոր մի հանգամանքի վրա։ Մենք բազմիցս խոսել ենք այն մասին, որ նորացված սահմանադրությամբ էապես բարձրանալու է կուսակցությունների դերը մեր հասարակական քաղաքական կյանքում։ Նաև շեշտել ենք, որ քաղաքական կուսակցությունների հիմնական շարժիչը լինելու են գաղափարակից համախոհները։ Սակայն որպես երկրի նախագահ և որպես Հանրապետության խոշորագույն քաղաքական կառույցի ղեկավար, ազգային ժողովում ներկայացված քաղաքական բոլոր ուժերին հորդորում եմ արդարադատություն և իրավապաշտպան գործնեություն իրականացնող անձանց ընտրելիս կամ մարմիններ ձևավորելիս առաջնորդել ոչ թե նա մեր համախոհն է, այլ նա իր գործի գիտակն է սկզբունքով։ Միայն նման մոտեցմամբ մենք կարող ենք արդարադատության գործուն համակարգ երաշխավորել։ Ցանկանում եմ նաև ընդգծել, որ այդպիսի համակարգը կարող է հաջողություն ունենալ միայն կոռուպցիայի հանդեպ անհանդուրժողականության պայմաններում։ Իհարկե, այսօր կոռուպցիայի դեմքը փոխվել է, աստիճանաբար այն ավելի տեսանելի և խոցելի է դառնում։ Պետությունը շարունակում է հասարակության և անհատի մեջ արմատավորել կոռուպցիայի հանդեպ զրո հանդուրժողականություն մշակույթը, բայց մենք չենք կարող բավարարվել առկա ձեռքբերումներով,
մենք պետք է կատարելական գործենք հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգը և ապահովենք դրա հետևողական զարգացումը։ Բոլորս գիտակցում ենք, որ առանց դրա ցանկացած նախաձեռնություն դատապարտված է անհաջողության։ Ազնվություն, գումարած պրոֆեսիոնալիզմ, հանած կոռուպցիա։ Սա է ցանկալի հաջողության բանաձևը։ Այստեղ է, որ մենք պետք է հենվենք գործի գիտակների վրա։ Կոռուպցիան դիլետանտների համար է գրավիչ, պրոֆեսիոնալների համար այն տհաճ է, վանող և պարզապես անշահավետ։ Նորինտեր ազգային ժողովին բաժին է հասել նաև շատ յուրահատուկ մի առաքելություն։ Դուք եք ապահովելու պետական կառավարման համակարգի ձևափոխումը։ Ձեր ուսերին է ընկնելու խորհրդարանական համակարգին անցնելու պայմաններ ստեղծելու դժվարին, բայց միաժամանակ պատմական դերակատարումը։ Եվ հենց դրանից է կախված անցումային այս փուլը հաղթահարելու հաջողությունը։ Որքան սահուն և լիարժեք կազմակերպի այս գործընթացը, այնքան անխափան կաշխատի բարեփոխված պետական մեքենան։ Պետական իշխանության արդյունավետության բանալին, իշխանության թևերի ներդաշնակ փոխգործակցությունը և փոխկապակցությունն ապահովելն է։ Համենայն դեպս, պետական աշխատանքի երկար տարիների փորձը դա է հուշում։ Պատկերացնում եմ ազգային ժողովի և պետական մյուս մարմինների համագործակցության շատ ավելի բարձր աստիճան։ Իսկ ես, որպես պետության գլուխ, որպես սահմանադրության պահպանման երաշխավոր, ինչպես երեք, այսօր էլ հայտարարում եմ իմ պատրաստակամությունը։ Սահմանադրությամբ ինձ վերապահված լիազորությունների շրջանակում օժանդակելու և նպաստելու այդ համագործակցության ու փոխադարձ կապի ամրապնդմանը։ Ես դա անելու եմ նաև վաղը, առնվազն մինչև իմ, որպես նախագահի պաշտոնավարման ավարտը։ Վստահ եմ, որ համատեղ ուժերով մենք միասին կարողանալու ենք հետևողականորեն ուժեղացնել խորհրդարանի դերը և ազդեցությունը, ընդ որում, ինչպես Հայաստանի ներսում, այնպես էլ երկրի սահմաններից դուրս։ Չէ, որ խորհրդարանը նաև քաղաքական երկխոսության, բազմակարծության և տարբեր գաղափարախոսությունների արտահայտման գլխավոր հարթակն է։ Այն քաղաքական մշակույթ ձևավորող կարևորագույն ինստիտուտ է, որտեղ պետք է սկիզբ առնի և յուրացվի քաղաքական մրցակցությունը։ Սահմանադրական նոր կարգավորումների լույսի ներքո ազգային ժողովի գործունեությունը պետք է միտված լինի ոչ միայն պետականության ամրապնդմանը, այլև պարլամենտարիզմի զարգացմանը։ Հավատացած եմ, որ կայացած պարլամենտարիզմը իր գաղափարախոսական և վերահսկողական բոլոր դրսևորումներով մեր նորացված պետականության զարգացման թիվ մեկ գրավականն է լինելու։ Միջազգային հանրությունը բարձր գնահատեց Հայաստանի կամքը և պատրաստակամությունը, անցկացնելու ժողովրդավարության և պետականաշինության առաջընթացի մասին վկայող ընտրություններ։ Ես ուրախ եմ դրա համար, կարծում եմ դուք նույնպես, դուք ստացել եք անհրաժեշտ վստահության քվեն, ինչպես ասում են, լավ սկիզբը գործի կեսն է, մնում է շարունակել և առաջ տանել սկսած գործը։ Սիրելի արենակիցներ, 2013 թվականին նախաձեռնելով սահմանադրական բարեփոխումներ, մենք այն պայմանավորում էինք իրավունքի գերակայության սկզբունքի իրացման, մարդու հիմնական իրավունքների և ազատությունների երաշխավորման սահմանադրական կառուցակարգերը կատարելագործելու, իշխանությունների լիարժեք հավասարակշռումն ապահովելու, և հանրային կառավարման արդյունավետությունը բարձրացնելու անհրաժեշտությամբ։ Երբ մենք խոսում ենք առկա հիմնախնդիրների մասին և դրանց մի մասը պայմանավորում կառավարման ձևի առանձնահատկություններով, իշխանությունների տարանջատման և հավասարակշռման սկզբունքի ոչ հետևողական իրացմամբ,
Համակարգային առումով ոչ կատարյալ լուծումներով, քաղաքական և սահմանադրական մշակույթի ցածր մակարդակով, կուսակցական համակարգի ոչ բավարար կայացվածությամբ շատերը թերահավատարուն են վերաբերվում այս հանգամանքին. 2015 թվականի սահմանադրական բարեփոխումներին հաջորդած ժամանակահատվածը և հատկապես 2017 թվականի ապրիլի 2-ի ազգային ժողովի ընտրությունները և հետընտրական իրավիճակը եկան հաստատելու, որ խնդիրների լուծման ճանապարհը մեր կողմից ճիշտ է ընտրված։ Կառավարման խորհրդարանական ձևին անցնելու միջոցով մենք էապես փոքրացրել կամ նույնիսկ վերացրել ենք քաղաքական դիմակայությունը կամ ճգնաժամը հանրային արճակատման վերացելու վտանգը։ Խորհրդարանական կառավարման ձև հաստատելով մենք չեզոքացրել ենք քաղաքական մենիշխանության սպառնալիքը։ Կարծում եմ, որ սահմանադրական փոփոխությունները վերացրեցին նաև իշխանության տարբեր մարմինների և պաշտոնատար անձանց գործառույթների ու լիազորությունների միջև առկա անհամամասնությունները։ Այս փոփոխությունները բավարար սահմանադրական հիմք են ստեղծել, որպեսզի Հանրապետության նախագահ ազգային ժողով, Հանրապետության նախագահ կառավարություն, ազգային ժողով կառավարություն փոխհարաբերություններում, ինչպես նաև պետական իշխանության տարբեր մարմինների միջև սահմանադրական լիազորությունների առնչությամբ ծագած վեճերը լուծվեն ոչ թե քաղաքական, այլ իրավական հարթությունում։ Սահմանադրական փոփոխությունները հաղթահարեցին գործադիր իշխանության գործառութային երկատվածությունը, գործադիր իշխանության գործառութային լիազորություններով օժտված է լինելու կառավարությունը, իսկ Հանրապետության նախագահին վերապահված են լինելու պետության գլխին բնորոշ, գերազանցապես հակակշռող և զսպող լիազորություններ։ 2015 թվականի սահմանադրական փոփոխությունները, կարևորելով ազգային ժողովի օրինաստեղծ և վերահսկողական գործառույթների հետագա զարգացման խնդիրը, ամրապնդեցին ազգային ժողովի մարմինները դեռ նորենձդրական գործնեության բնագավառում, մեծացրեցին խորհրդարանի կշիռը պետական իշխանության ու կառավարման մարմինների ձևավորման գործում, ընդլայնեցին նրա վերահսկողական լիազորությունների շրջանակը, ամրապնդեցին խորհրդարանական փոքրամասնության իրավունքների սահմանադրական երաշխիքները։ Սահմանադրական փոփոխությունների արդյունքում էականորեն ընդլայնվել է պարլամենտում ներկայացված քաղաքական ընդդիմության դերը։ Խորհրդարանական համակարգում հիմնական քաղաքական բաժանարգիծը ոչ թե կառավարության և խորհրդարանի, այլ քաղաքական մեծամասնության և խորհրդարանական փոքրամասնության միջև է։ Ուստի խորհրդարանական փոքրամասնությունը սահմանադրությունով վերապահել է իր դերին համարժեք իրավունքներ։ Սահմանադրությունը խորհրդարանական ընդդիմությանը կարևոր դերակատարում է վերապահել սահմանադրական օրենքների ընդունման հարցում, որոնք պետք է արժանանան որակյալ մեծամասնության, այն է ազգային ժողովի պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 3/5 հավանությանը։ Ազգային ժողովի կանոնակարգ, ընտրական օրենսգիրք, դատական օրենսգիրք, սահմանադրական դատարանի մասին օրենք, հանրաքվեի մասին օրենք, կուսակցությունների մասին օրենք և մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենք, սրանք այն օրենքներն են, որ անմիջականորեն ազդում են մարդու հիմնական իրավունքների և ազատությունների, ինչպես նաև պետական իշխանության կազմակերպման վրա, ուստի պահանջում են ավելի մեծ կայունություն և ավելի լայն համաձայնություն։ Նույնքերպ խորհրդարանական փոքրամասնությունն ազդեցություն է ունենալու գլխավոր դատախազի, մարդու իրավունքների պաշտպանի, կենտրոնական բանկի նախագահի, կենտրոնական ընտրական հանձնաժողովի, հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի, հաշվեքննիչ պալատի անդամների ընտրության ժամանակ, ինչպես նաև դատական իշխանության մարմինների ձևավորման գործում, քանի որ դրանց համար ևս պահանջվելու է պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ը։
Դրա հետ մեկտեղ քաղաքական փոքրամասնությունն ունենալու է քննիչ հանձնաժողովներ ստեղծելու եւ դրանք նախագահելու, ազգային ժողովի նախագահի տեղակալներից մեկի պաշտոնը զբաղեցնելու, ինչպես նաեւ որոշակի դեպքերում սահմանադրական դատարան դիմելու հավելյալ հնարավորություններ։ Այս փոփոխությունների արդյունքում 1. Կլինի միասնական գործադիր իշխանություն վարչապետի գլխավորությամբ։ 2. Հանրապետության նախագահը նոր լիազորություններով կլինի վերկուսակցական անաչառ արբիտր։ 3. Խիստ կնվազի իշխանության անձնավորումը։ 4. Չի լինի իշխանության գերկենտրոնացում գործադիր իշխանության ղեկավարի ձեռքում, իսկ կառավարության քաղաքական պատասխանատվությունը խորհրդարանի առջև կնպաստի կոլեգիալ կառավարմանը։ 5. Կբարձրանա խորհրդարանի ինչպես օրենսդիր, այնպես էլ վերահսկողական դերակատարությունը։ 6. Խորհրդարանի քաղաքական դերի բարձրացման շնորհիվ երկրում աստիճանաբար կձևավորվի իշխանության և ընդդիմության երկբևեռ դասական քաղաքական համակարգ։ 7. Երկիրը կարողանա ավելի ճկուն լինել արտաքին քաղաքական մարտահրավերներին դիմագրավելու հարցում, քանի որ քաղաքական որոշումների ընդունման ամբողջ գործընթացը կլինի ավելի կոլեգալ։ Հարգելի պատգամավորներ, սահմանադրական նոր կառուցակարգերը մենք համարագրել ենք բուրն ու երկարատև քննարկումների արդյունքում։ Այս փոփոխությունների բուն նպատակն ավելի հավասարակշռված, արդյունավետ, վերահսկելու ու միասնական իշխանություն ունենալն է։ Թե որքանով դա կհաջողվի, էապես կախված է այստեղ գտնվող մարդկանցից, առաջին հերթին այս դահլիճում ներկայացված կուսակցությունների, պատգամավորների ու կառավարության գործունեությունից։ Կառավարման խորհրդարանական ձևը պարլամենտի ու կառավարության գործունեության նոր կարգ ու փիլիսոփայություն է ենթադրում։ Արդյունքում այս հարթակը դառնալու է այն թիվ մեկ քաղաքական ամբիոնը, որտեղից պետք է հնչեն անվտանգ, ապահով, արդար պետություն ունենալու ճանապարհներ մատնանշող ելույթներ։ Այս դահլիճը այն թիվ մեկ դահլիճն է լինելու, որտեղ պետք է քննարկվեն ու որոշումներ ընդունվեն մեր պետության արտաքին ու ներքին քաղաքականության ամենատարբեր ոլորտներին առնչվող հարցերի վերաբերյալ։ Ասել է, թե ընդամենը շատ կարճ ժամանակ անց հենց ձեր որոշումներով է ամբողջությամբ պայմանավորված լինելու, թե ինչպիսի հայրենիք մենք կունենանք վաղը, 5 տարի հետո, 50-100 տարի հետո։ Բոլոր ժամանակներն էլ իրենց խնդիրներն են առաջացնում։ Մենք այս դահլիճում կայացրած որոշումների արդյունքում ավելի քիչ խնդիրներ ունեցող հայրենիք պետք է փոխանցենք մեր սերումներին, ավելի հզոր իր ոտքերի վրա ամուր կանգնած պետություն պետք է փոխանցենք մեր սերումներին։ Ակնհայտ է այն լիազորությունների մեծ ցավալը, որը շատ կար ժամանակ հետո ունենալու են պատգամավորներն ու կառավարության անդամները։ Եթե կիսանախագահական համակարգում գոյություն ուներ այս երկու մարմիններից փաստացի ավելի բարձր կանգնած մի ինստիտուտ, Հանրապետության նախագահի ինստիտուտը, որը դեռ կարող էր շտկել հնարավոր սխալները կամ ապահովագրել այս մարմիններին հնարավոր թերացումներից, ապա խորհրդարանական կառավարման ձևի պայմաններում այդպիսի ինստիտուտ այլևս գոյություն ունենալ չի կարող, ուստի պետք կլինի ապավինել միայն սեփական ուժերին, փորձին, շրջահայացությանը։ Լիազորությունների մեծացումը հենց այնպես չի լինում։ Ձեզնից յուրաքանչյուրը պատասխանատու է ոչ միայն իր քաղաքական ուժի առջև, այլ նախ և առաջ ընտրողի առջև, այն բոլոր մարդկանց առջև, ովքեր այստեղ նստածների օգտին քվեարկելով նրանց հետ հույս են կապել, ավելի լավ հայրենիք ունենալու հույս, ավելի անվտանգ ու ավելի արդար հայրենիք ունենալու հույս։ Ու մենք այստեղ գտնվողներս իրավունք չունենք հուսախապ անելու այդ մարդկանց։ Իսկ հուսախապ չանելու համար մենք պարտավոր ենք ամեն ինչ անել, որ այս դահլիճում տիրի փոխադարձ հարգանքի, փոխըմբռնման,
հանդուրժ ժողովականության մտնոլորտ, որ այս դահլիճում տարաձայնությունները լուծվեն բանակցությունների եւ քննարկումների միջոցով, որ ձեզնից յուրաքանչյուրն իր նեղ անձնական շրջապատի եւ վերջապես իր կուսակցության շահից վերդասի պետության ու հայրենիքի շահը։ Հուսախաբ չանելու համար անհրաժեշտ է նաև, որ այստեղ նստած յուրաքանչյուր ոք գիտակցի, որ կարծիքների տարբերությունը, նույնիսկ հակասությունը, բնավ չպետք է թշնամացնի ձեզ։ Մենք պարտավոր ենք գիտակցել, որ մեծամասնություն լինել չի նշանակում բոլոր հարցերի ճիշտ լուծումներն իմանալ, որ քաղաքական մեծամասնությունն ու քաղաքական փոքրամասնությունը ոչ թե հակառակորդներ են, այլ մեր պետության առաջ կանգնած խնդիրների լուծման տարբեր ճանապարհներ տեսնող մարդիկ։ Հուսախաբ չանելու համար պետք է մոռանալ նախընտրական փուլում միմյանց հասցեին հնչեցրած մեղադրանքները։ Արդար լինելու համար պետք է նկատեմ, որ այս ընտրությունների ժամանակ դրանք ավելի չափավոր էին, քան նախկինում։ Անցյալում պետք է թողնել նաև այս ամբիոնից միմյանց փոխադարձ մեղադրանքներ ներկայացնելը որպես գլխավոր ու վերջնական անելիք համարելը։ Պարլամենտական բանահյուսությանը միգուցե բնորոշ են սրամտությունները, բառախաղերը, բայց ես հակված եմ այս ամբիոնից սուր, քննադատական, սակայն հիմնավորված, փաստարկված ելույթներ լսել, քաղաքական ճաշակ ու կողմնորոշում ձևավորող խոսք ընդգրել։ Վստահ եմ, որ նման ելույթներ հնչեցնելու կարողություն ունեցող պատգամավորների պակաս այս դահլիճում չկա։ Ցանկանում եմ ուշադրություն հրավիրել մի երևույթի վրա ևս։ Երբ ծանոթանում ես քվեարկություններին, տեսնում ես, որ որոշ պատգամավորներ օրենքների 95 և ավելի տոկոսին դեմ են քվեարկել։ Առկա է մի ընկալում, որ ընդդիմադիր պատգամավորը, ով կողմ է քվեարկել իշխանության նախաձեռնությանը, այլևս ընդդիմություն չէ, կամ ավելի վատ ծախված է։ Այս տրամաբանությունն ու մտածողությունը լավ բանի չեն հանգեցնի։ Ես ուզում եմ, որ քվեարկելիս ոչ թե այս տրամաբանությամբ առաջնորդվեք, այլ քվեարկության հիմքում դնեք մի պարզ ճշմարտություն. այդ որոշումը ինչ օգուտ ու ինչ վնաս է տալու մեր պետությանը, մեր հայրենիքին։ Այս օրերին ինձ առավել հաճախ տրվող հարցերից մեկն այն է, թե արդյոք ես գոհ եմ ազգային ժողովի ընտրությունների արդյունքներից։ Որպես հանրապետական կուսակցության նախագահ, ես գոհ եմ մեր կուսակցության արձանագրած արդյունքներից։ Ինչ վերաբերում է մյուս կուսակցությունների ստացած մանդատներին, ապա ես հարգում եմ մեր ընտրողների ազատ կամ արտահայտությամբ ձևավորված կարծիքը և պատրաստ եմ աշխատել ներկայացված բոլոր կուսակցությունների հետ, անկախ մեր քաղաքական հայացքներից, ակնհայտ կամ թաքնված տարբերություններից։ Հարգելի գործընկերներ, սահմանադրական բարեփոխումների միջոցով մենք լավ հիմք ենք ստեղծել հաղթահարելու սահմանադրության և իրական կյանքի միջև առկա անջրպետը։ Մենք այսօր առավել քան երբևէ վճռական ենք սահմանադրականության ու հասարակական հարաբերությունների սահմանադրականացման ճանապարհով գտնելու քաղաքական, սոցիալ-տնտեսական և այլ բնույթի հիմնախնդիրների լուծման իրավական ճանապարհները։ Մենք առավել քան երբևէ հավատում ենք անճշմարտությանը, որ կայուն զարգացման, առաջընթացի, անվտանգության, արդարության հաստատման երաշխիքը սահմանադրականության դիֆիցիտի հաղթահարումն է։ 2015 թվականի սահմանադրական փոփոխությունները լավ հիմք են դրել պետությունում քաղաքական, տնտեսական և վարչական ներուժի սերտաճումը բացառելու, քաղաքական ուժերի նպատակների ու գործնեության, ինչպես նաև իշխանության քաղաքական ու հանրային վարքագծի սահմանադրականացումը երաշխավորելու և ապահովելու համար։ Եվ վերջապես, 2015 թվականի սահմանադրական բարեփոխումները նոր փուլ են իրավունքի գերակայության սկզբունքի հետևողական կայացման և մարդու հիմնական իրավունքների ու ազատությունների երաշխավորման
սահմանադրական կառուցակարգերի կատարելագործման ճանապարհին։ Սահմանադրական փոփոխությունների արդյունքում ստեղծել ենք սահմանադրական արդյունավետ հենք, որպեսզի մարդու իրավունքները լինեն սահմանադրորեն ճանաչված, օրենսդրորեն երաշխավորված, համարժեք կառուցակարգային լուծումներով ապահովված ու պաշտպանված, որպեսզի հարգվի ու երաշխավորվի օրենքի առջև բոլորի հավասարության սկզբունքը, որպեսզի օրենքները եւ այլ իրավական ակտերը համապատասխանեն իրավական որոշակիության սկզբունքին, լինեն կանխատեսելի, հստակ, զերծ բացերից ու երկիմաստություններից, որպեսզի երաշխավորվի կամայականության արգելքի սկզբունքը եւ հստակեցված լինեն հանրային իշխանության մարմինների հայեցողության սահմանները, որպեսզի պետությունը դրական պարտականություն կրի իրավունքների երաշխավորման, ապահովման ու պաշտպանության հարցում եւ ստանձնի համարժեք հանրային իրավական պատասխանատվություն, որպեսզի իրավունքներին ցանկացած միջամտություն եւ իշխանության ցանկացած գործողություն բխեն համաչափության սկզբունքից, որպեսզի իրավական վեճերը լուծվեն բացառապես իրավական ճանապարհով, արդյունավետ լուծման անհրաժեշտ կառուցակարգեր ունենան, որպեսզի արդարադատությունը լինի անկախ եւ անկողմնակալ։ Սիրելի այնակիցներ, մենք այսօր պայքարի երկու ճակատ ունենք։ Մեկն արտաքին թշնամին է, մյուսը ներքին։ Արտաքին թշնամուն լավ ենք ճանաչում, գիտենք նաև նրա դեմ արդյունավետ պայքարելու ձևերն ու եղանակները։ Փառք ու պատիվ մեր նահատակ զինվորներին ու սպաներին, փառք ու պատիվ այսօր սահմանին կանգնած մեր զինվորին ու սպային։ Արտաքին թշնամուց ոչ պակաս վտանգավոր է ներքին թշնամին։ Ներքին թշնամին որոշակի մտածողությունն ու որոշակի երևույթներ են։ Այդ երևույթներից ամենավտանգավորը թերևս անարդարությունն է։ Անարդարությունը ցանկացած պետության համար չարիք է, հիվանդություն, որը հյուծում ու թուլացնում է պետությունը, որը վերացնում է ապագայի նկատմամբ հավատը, թուլացնում է պետության նկատմամբ սերը, պետությունից վանում է իր հազարավոր զավակներին։ Ուստի մենք այսօր առավել քան երբևէ պայքարի մեկ այլ ճակատ ունենք, որտեղ հաղթանակը ոչ պակաս կարևոր է։ Մենք այսօր պատերազմի նոր փուլ ենք հայտարարում անարդարությանը։ Դիմում բոլորին, մեզնից յուրաքանչյուրը, ինչպես որ պայքարել ու պայքարում է մեր հայրենիքի անկախության, նրա սահմանների անվտանգության համար, նույնպիսի նվիրվածությամբ ու ջանասիրությամբ պետք է պայքարի արդարության համար։ Արդարությունը պետք է լինի այն կենարար գաղափարը, որով պետք է սնվեն մեր մանուկները, որով պետք է առաջնորդվեն մեր պետական ծառայողները, որով պետք է ապրեն մեր դատավորները։ Մեզնից յուրաքանչյուրն արդարությունը պետք է պաշտպանի առնվազն այնպես, ինչպես մեր զինվորն է այսօր մեր սահմանը պահպանում։ Սահմանը լքելը բոլոր ժամանակներում դավաճանություն է դիտարկվել։ Մեր հայրենիքի վաղվա հանդեպ դավաճանություն պետք է համարենք ցանկացած մեկի, առավել ևս դատավորի թույլ տված անարդարությունը։ Գուցե մի փոքր էմոցիոնալ ստացվեց ասելիքս, բայց երևի այլ կերպ հնարավոր չէ։ Միայն լավ օրենքներով այս չարիքը մեզնից չենք կարող հեռացնել, ինչպես որ միայն լավ դեղամիջոցներով չենք կարող բուժվել, եթե չենք հավատում մեր ուժերին, մեր բուժվելուն ու ներքին ողջ լարումով դուրս չեն գալիս ներսից մեզ հյուծող չարիքի դեմ։ Վստահ եմ, որ սահմանադրական դատարանի մասին նոր օրենքը, դատական օրենսգիրքը, այս ոլորտին առնչվող այլ կանոնակարգումները և բոլորիս համատեղ ջանքերը նոր որակի են բարձրացնելու մեր արդարադատությունը։ Այս ճանապարհին ցանկացած թուլացում անընդունելի է, այս ճանապարհից ցանկացած եղում դատապարտելի։ Հարգելի պատգամավորներ, ուշադրությամբ հետևել եմ բոլոր քաղաքական ուժերի նախընտրական քարոզարշավին։ Շատ մտքեր հնչեցին, եղան քննադատական ելույթներ, մոտեցումների տարբերություններ, բայց երբ մտքում զտում ես հրապարակված կարծիքները,
apa dranc i verchu hangumen mievnuin gagaparin meng petke karutsenk uje Hayastan sa er i verchu bolori asatsa sa e mer azgayin napataka hamozvatsen vor ais napatakin en ugvats yegel nakhkin yev nerka karavarutyuneri jankhern u ashqatank ait napatakin en ugvats linelu nayev vaghva karavarutyuneri jankhere hetevabar խիստ կարևորում եմ այնպիսի երկարաժամկետ նպատակային տնտեսական ցուցանիշների ամրագրումը, որոնց իրագործելը Հայաստանի կառավարությունների համար կլինի ոչ միայն պարտավորություն, այլև պատվի և արժանապատվության հարց։ Հայաստանի անկախացումից անցել ավելի քան 25 տարի, այն բավարար ժամանակ է խոր վերլուծություններ կատարելու և հետևություններ անելու համար։ Ժամանակն է, որ մեր ծրագրման, թիրախների ամրագրման հորիզոնը դառնա առնվազն 20-25 տարի, արտահայտի այն ցանկություններն ու նպատակները, որոնց մենք ձգտում ենք և հասնելու ենք մեր աշխատանքի շնորհիվ, անկախ կուսակցական պատկանելիությունից։ Մենք չունենք ածխաջրածիններ և մեծականակ այլ բնական ռեսուրսներ, սակայն Հայաստանի եզակի բնակլիմայական պայմաններն ու աշխարհագրական դիրքը և ամենակարևորը ստեղծագործ ու նախաձեռնող քաղաքացիները մեր տնտեսության երկարատև կայուն աճի ու մարդկանց բարեկեցության բարձրացման կարևոր և իրատեսական գրավականներ են։ Բնական պաշարները սպառվելու հատկություն ունեն, մարդկային ներուժը ոչ, ավելին, այն կարող է մեծանալ։ Մեր երկիրը բոլոր հայաստանցիների համար պետք է լինի ապրելու և ինքնադրսևորվելու ամենաբարենպաստ և ապահով երկիրը։ Այդպիսին դառնալու գործընթացին յուրաքանչյուր քաղաքացի պետք է ունենա իր մասնակցությունը, ձևավորելով ուժեղ և արդար պետություն։ Մեր նպատակին հասնելու համար կարևորագույն նշանակություն ունեն նաև այնպիսի տնտեսական քաղաքականության մշակումն ու իրականացումը, որը նպատակաուղված է կայուն երկարաժամկետ տնտեսական աճի ապահովմանը։ Ընդ որում, համադրված դրամավարկային և հարկաբյուջետային քաղաքականությունները պետք է ստեղծեն այնպիսի դինամիկ ու կայուն մակրատնտեսական միջավայր, որը հնարավորություն կտա հասնելու ինչպես կարճաժամկետ, այնպես էլ միջին և երկարաժամկետ կայուն տնտեսական աճի, ապահովելով 2040 թվականի թիրախային ցուցանիշները։ Անհրաժեշտ է, որ տնտեսական աճի միջին տարեկան տեմպերը զգալիորեն բարձր լինեն տնտեսական աճի միջազգային միջին տեմպերից, որպեսզի աստիճանաբար կրճատվի Հայաստանի և զարգացած երկրների մեկ շնչին ընկնող համախառն ներքին արդյունքի ցուցանիշների տարբերությունը։ Մասնավորապես, 1990-2015 թվականների ընթացքում Հայաստանի համախառն ներքին արդյունքը 2 միլիարդ 250 միլիոն դոլարից հասել է 10 միլիարդ 529 միլիոն դոլարի, աճելով մոտ 4.7 անգամ։ 2016-40 թվականների ընթացքում ևս մենք պետք է ապահովենք միջին տարեկան մոտ 5% համախառը ներքին արդյունքի աճ և հասնենք ավելի քան 57-60 միլիարդ դոլար համախառը ներքին արդյունքի ցուցանիշի, ապահովելով մոտ 5.5 անգամ աճ։ Մեկ շնչին ընկնող համախառը ներքին արդյունքի ցուցանիշը 2015 թվականի մոտ 3500 դոլարից նախատեսվում է 2040 թվականին հասցնել մոտ 15,000 դոլարի, հաշվի առնելով ինչպես ՀՆԱ-ի աճի տեմպերը, այնպես էլ ժողովրդագրական իրավիճակի ծրագրավորված բարելավումները։ Հաշվի առնելով Հայաստանի առանձնահատկությունները և ներկայիս տնտեսական իրավիճակը, պետությունը պրոակտիվ ներգրավվածություն պետք է ունենա տնտեսության մեջ։ Պետությունը պետք է խրախուսի և խթանի հատկապես մրցունակ, արտահանման մեծ պոտենցիալ ունեցող և հիմնականում տեղական ռեսուրսների վրա հիմնված ոլորտները և ինչու չէ նաև կոնկրետ ծրագրերի
Զարգացումն ու իրականացումը։ Մասնավորապես, մենք պետություն մասնավոր համագործակցության բնագավառում զգալի հաջողությունների ենք հասել ենթակառուցվածքների, հատկապես ջրամատակարարման, օդային հաղորդակցության ոլորտներում, սակայն տնտեսության շատ ոլորտներ դեռևս անմասն են մնացել համագործակցության նշված ձևի բարենպաստ արդյունքներից։ Ուստի անհրաժեշտ է հստակ նպատակային աշխատանք տանել տնտեսության տարբեր ճյուղերում պետություն մասնավոր գործակցության մատչելիության բարձրացման և կիրառման հնարավորությունների ընդլայնման համար, հաշվի առնելով միջազգային և հայաստանյան փորձը։ Անհրաժեշտ է շարունակաբար բարելավել բիզնես միջավայրն ու վերացնել գործարար խոչընդոտները, հաշվի առնելով նաև տարբեր միջազգային կազմակերպությունների կողմից հրապարակվող զեկույցների, մասնավորապես գործարարությամբ զբաղվելու և մրցունակության զեկույցները։ Դրանք մեր տնտեսությունը համադրելի են դարձնում 150-ից ավելի տնտեսությունների հետ և մատնանշում են այն խնդիրները, որոնց լուծումները կբարելավեն Հայաստանի գրավչությունն ու մրցունակությունը։ Մեր նպատակն է առաջիկա 4-5 տարիների ընթացքում գործարարությամբ զբաղվելու Doing Business-ի վարկանիշով առաջադիմել մինչև առաջին 20-ակը և հետագա տարիներին կայուն տեղ զբաղեցնել առաջին 15 հորիզոնականներում։ Սա մեզ շատ է հարկավոր։ Անհրաժեշտ է կոտրել այն կարծրատիպը, որ հայերիս համար ավելի դյուրին է հասնել հաջողությունների օտար երկրներում, քան Հայաստանում։ Այո, անհամեմատ դժվար է մեզ համար մրցել միմյանց հետ, քան օտարների, բայց դա ոչ թե խոչընդոտ պետք է լինի Հայաստանի տնտեսության զարգացման համար, այլ էական խթան և նախապայման։ Պատկերացրեք, թե ինչքան դժվար կլինի օտարների համար մրցել միավորված հայերի հետ։ Հաջողության բանալին այն է, որ ստեղծենք այնպիսի պայմաններ և զարգ տանք այնպիսի ոլորտների և ծրագրերի զարգացմանը, որտեղ հիմնական մրցակիցները օտարերկրյա շուկաներում են, այսինքն ստեղծված արտադրանքն ու մատուցված ծառայությունները գերազանցապես ուղղված են արտահանմանը։ Այս առումով արտադրված է Հայաստանում արտահայտությունը, ոչ թե պետք է ցույց տա սոսկ, թե որտեղ է արտադրված տվյալ արտադրանքը, այլ պետք է նշանակի բարձր որակ, հուսալիություն և անվտանգության բարձր պահանջներին համապատասխանություն։ Այս և նմանատիպ արտահայտությունները պետք է լինեն այն միասնական հովանոցը, որը համախմբում է հայերի ուժը, եռանդը և ստեղծագործ միտքը, ապահովելու համար հայկական տնտեսության մրցունակությունը արտաքին շուկաներում։ Նշվածին հասնելու անհրաժեշտ նախապայմաններից է անվտանգության և որակի կառավարման, հավաստման և վերահսկողության համակարգերի ու ենթակառուցվածքների ձևավորումը։ Դա պահանջում է մասնավոր և պետական հատվածների նպատակաուղված մեծածավալ աշխատանք։ Այս դեպքում հայկական արտադրանքի անգամ որոշ չափով թանկ լինելը մրցակիցների համար ոչ թե կնշանակի դրանց մրցունակ չլինելը, այլ կփաստի հայկական արտադրանքի բարձրորակ և գերակա լինելը, կապահովի դրա մրցակցությունն անգամ համեմատաբար բարձր գնային պայմաններում։ Սա իր հերթին թերևս միակ ճանապարհն է շրջանցելու համար հայաստանյան շուկայի փոքր լինելու խոչընդոտը։ Ընդ որում, արտահանման աճի բարձր տեմպեր ունենալու համար անհրաժեշտ է շարունակական աշխատանք տանել ինչպես Եվրասիական տնտեսական միության, այնպես էլ եվրոպական և այլ շուկաների հետ մեր ինտեգրման աստիճանը բարձրացնելու ուղղությամբ։ Արտահանման խթանման և մրցունակության բարձրացման հետևանքով առաջկա 5 տարիների ընթացքում ապրանքների և ծառայությունների արտահանումը պետք է կազմի մինչև համախառը ներքին արդյունքի 40-ից 45%-ը, այնուհետև նույն միտումը պահպանելով, այն 2040 թվականին պետք է հասնի մինչև հնայի 50-55%-ը։ Գործարար միջավայրի բարելավման և զբաղվածության խթանման տեսանկյունից կարևոր նշանակություն ունի հարկային համակարգի և վարչահարության շարունակական բարելավումը։ Ժամանակին, երբ հարկային վարչահարությունը դեռևս
իր ձևավորման փուլում էր, որոշում էր կայացվել ներմուծվող ապրանքների ավելացված արժեքով հարկումը տեղափոխել Հայաստանի Հանրապետության մաքսային սահման, այն թեև կոշտ, բայց պրագմատիկ լուծում էր, որը հնարավորություն տվեց ինչ-որտեղ իհաշիվ տնտեսական ակտիվության համեմատաբար քիչ ռեսուրսներով ապահովել հարկահավաքության ծրագրավորված ցուցանիշները։ Համոզված եմ, որ ժամանակն է, որպեսզի առաջիկա տարիներին ներմուծվող ապրանքների ավելացած արժեքով հարկումը աստիճանաբար սահմանից դեպի տնտեսություն տեղափոխվի, առաջին հերթին շեշտը դնելով հումքի և սարքավորումների վրա։ Այս քայլը իհարկե կխթանի տնտեսական ակտիվությունը, ինչպես նաև հնարավորություն կտա հայկական արտադրողներին դրամական միջոցներ տնտեսել և դրանք ուղղել արտադրության ընդլայնմանը և արտադրական տեխնոլոգիաների արդիականացմանը։ Կասկածից վեր է, որ հայկական արտադրությունը, որը հիմնված է գերազանցապես տեղական ռեսուրսների վրա և օգտագործում է տվյալ ոլորտի միջազգային լավագույն տեխնոլոգիաները, իզորի է միջազգային շուկաներ մատակարելու բարձր որակական չափանիշներին համապատասխանող մրցունակ արտադրանք։ Ուստի անհրաժեշտ է խրախուսել նոր տեխնոլոգիաների ներմուծումը Հայաստան, մասնավորապես ստեղծել գործարարության աջակցության այնպիսի համակարգ, որը կոժանդակի մեր գործարարներին ընտրելու, տեղափոխելու և հայաստանյան պայմաններին հարմարեցնելու իրենց պահանջներին համապատասխան ժամանակակից տեխնոլոգիաները։ Բոլորիս հայտնի է, որ կան որոշակի առանձնահատկություններ հայկական արտադրանքի արտաքին շուկաներ հասցնելու հարցում, ինչը հանգեցնում է տրանսպորտային ծախսերի ցանկացմանը։ Այս ուղղությամբ պետք է անընդհատ և նպատակային աշխատանք տանել ավելի բարենպաստ տրանսպորտային ենթակառուցվածքներ ունենալու համար, սակայն միաժամանակ պետք չէ ամենալավատեսական սցենարի վրա հիմնված նախաձեռնություններ ծրագրել։ Մենք պատրաստ պետք է լինենք անգամ ամենածանր պայմաններում մրցունակ լինել, իսկ նշված պայմանների փաստացի բարելավումն ավելի մրցունակ կդարձնի հայկական արտադրանքը։ Տնտեսական ծրագրերը մշակելիս այս խնդիրների վերաբերյալ մեր կանխատեսումներն անհրաժեշտ է իրականացնել պահպանողական սցենարով, այսինքն հաշվի առնելով, որ տարածաշրջանի երկու հարևանների հետ մեր հարաբերությունները բարելավման միտում չունեն։ Դա սակայն չի նշանակում, որ մենք չենք անելու մեզնից կախված ամեն ինչ դրանք բարելավելու նպատակով։ Հարգելի գործընկերներ, տարածքային համաչափ զարգացումը պահպանելով որպես երկարաժամկետ նպատակ, անհրաժեշտ է կարճ և միջին ժամկետներում առկա ոչ մեծաքանակ ռեսուրսներն ուղղել ավելի պատրաստված և նախադրյալներ ունեցող տարածքային զարգացման ծրագրերի իրականացմանը։ Դրանք իրենց հերթին կբերեն տեղային աճիկ կենտրոնների ձևավորմանը, աստիճանաբար տարածվելով և հանգեցնելով երկարաժամկետ տարածքային համաչափ զարգացմանը։ Միևնույն ժամանակ առանձնակի մոտեցում պետք է ցուցաբերել սահմանապահ համայնքների զարգացմանն ու ամրապնդմանը, ինչը շարունակում է ինչպես տնտեսական, այնպես էլ ազգային անվտանգության տեսանկյունից կարևոր խնդիր մնալ։ Հայաստանի Հանրապետությունում հատկապես անընդունելի է ունենալ աղքատության բարձր ցուցանիշ, քանի որ հայերը հայտնի են իրենց բացառիկ ձեռնարկատիրական ընդունակություններով։ Չափազանցացրած չեմ լինի, եթե պնդեմ, որ յուրաքանչյուր ընտանիքում կա մեկը, ով գոնե մտածել կամ մտածում է սեփական գործը հիմնելու մասին։ Այս առումով անհրաժեշտ է ապահովել նվազագույն անհրաժեշտ պայմաններ և հնարավորություն տալ յուրաքանչյուր քաղաքացու փորձելու և համոզված եմ հաջողությամբ իրականացնելու իր նախատեսած ծրագրերը։ Միաժամանակ էական նշանակություն ունի եկամուտների բաշխման արդարության և համաչափության ցուցանիշների բարելավումը, որպեսզի հասարակության բոլոր խավերի համար տեսանելի և շոշափելի լինեն տնտեսական աճի արդյունքները։ Անհնար է հասնել երկարաժամկետ կայուն տնտեսական աճի,
Եթե այդ աճի արդյունքների վերաբաշխման համակարգն արդար և թափանցիկ չէ։ Զգալի չէ յուրաքանչյուր քաղաքացու համար և չի ապահովում աղքատության ցուցանիշի կրճատում։ Աղքատության կրճատման ուղիներից են զանազան նպաստների տրամադրման համակարգերը կամ սոցիալական աջակցության ծրագրերի իրականացումը, սակայն հիմնական ճանապարհը աշխատատեղերի ստեղծումն ու ձեռնարկատիրական ունակությունների իրականացման աջակցելն է։ Այդ պարագայում յուրաքանչյուրը կբարելավի իր և իր ընտանիքի բարեկեցությունը, միաժամանակ բարձրացնելով սեփական արժանապատվությունն ու ինքնագնահատականը։ Աղքատության կրճատման հիմնական նպատակային ցուցանիշները աղքատների տոկոսն է ընդհանուր բնակության թվում, և այդ ցուցանիշը առաջիկա 5 տարում առավելագույնը պետք է կազմի 18%, իսկ 2040 թվականին 7-8%։ Պետք է շարունակաբար բարձրացնել աշխատանքի և սոցիալական պաշտպանության կառավարման համակարգի թափանցիկությունն ու բարելավել ծրագրերի արդյունավետությունն ու հասցեականությունը։ Աշխատավարձը պետք է լինի յուրաքանչյուր աշխատողի բարեկեցության հիմքը, ապահովի իր և իր ընտանիքի արժանապատիվ ապրելակերպը։ Այս նպատակով պետք է հետևողականորեն գործել, որպեսզի նվազագույն աշխատավարձի և աղքատության վերին շեմի հարաբերակցությունը շարունակաբար աճի, հասնելով 190%-ի մինչև 2022 թվականը և 300%-ի մինչև 2040 թվականը։ Միևնույն ժամանակ կենսաթոշակառուները պետք է դուրս մնան սոցիալապես անապահով խավի շրջանակներից, մասնավորապես պետք է հասնենք այն բանին, որ աշխատանքային կենսաթոշակի նվազագույն մակարդակը գերազանցի աղքատության վերին շեմը։ Նախորդ 25 տարիների ժողովրդագրական իրավիճակի ընթացքը պայմանավորված էր մի շարք օբյեկտիվ և սուբյեկտիվ գործոններով, իսկ արդյունքները խիստ մտահոգիչ և անընդունելի են։ Առաջկա տասնամյակների համար մեր գերխնդիրը պետք է լինի Հայաստանի ժողովրդագրական իրավիճակի էական բարելավումը։ Այս ուղղությամբ աշխատանքը կարելի է բաժանել 3 հարթության. արտագաղթի դադարեցում, ծնելիության բարձրացում և կյանքի տևողության երկարացում և արտագաղթածների վերադարձի նախապայմանների ստեղծում։ Անհրաժեշտ է յուրաքանչյուր նշված ուղղությամբ իրականացված վերլուծությունների հիման վրա այնպիսի միջոցառումների մշակում և իրականացում, որոնք ի տարբերություն նախորդ 25 տարիների, հաջորդ 25 տարիներին և հետագայում կապահովեն բնակչության թվականակի հնարավոր առավելագույն ավելացում, ժողովրդագրական իրավիճակի էական և կտրուկ բարելավման արդյունքում 2040 թվականին պետք է հասնել առնվազն 4 միլիոն բնակչի։ Մեր նպատակն է ունենալ ինտելեկտուալ Հայաստան։ Կրթված սերունդն է մեր երկրի հաջողության գրավականն ու բարեկեցության հիմքը։ Հետևաբար պետք է ապահովենք առաջնակարգ կրթության հասանելիություն, միաժամանակ շարունակաբար բարձրացնելով կրթության որակը։ Խիստ կարևոր է նաև ապահովել գիտության ու կրթության կապը տնտեսության հետ։ Գիտությունն ու կրթությունը առաջին հերթին պետք է տան այն խնդիրների լուծումները, որոնց առջև կանգնած են տնտեսությունն ու տնտեսվարողները։ Անհրաժեշտ է գիտության և կրթության ֆինանսավորման գործող համակարգը լրացնել այնպիսի տարերով, որոնցում պարտադիր մասնակցություն ունենա նաև մասնավոր հատվածը։ Դա կվկայի, որ տվյալ ծրագրի ֆինանսավորումը պահանջված է, իսկ արդյունքները կլինեն կոնկրետ ու չափելի, նպատակ ունենալով բարձրացնել հայկական տնտեսության մրցունակությունն ինչպես կարճ, այնպես էլ միջին և երկար ժամկետներում։ Հայաստանի քաղաքացու առողջությունն ու առողջ ապրելակերպը պետության զարգացման կարևորագույն գրավականներից է։ Ուստի պետության կողմից մատուցվող բժշկական ծառայությունների որակի բարձրացումն ու բժշկական ապահովագրության ներդրումը առողջապահական համակարգի առաջնահերթ խնդիրներից են։
անվճար եւ որակյալ բժշկական օգնությունը պետք է հասանելի լինի անապահովության եւ սոցիալական արդարության սկզբունքի հիման վրա։ Միաժամանակ պետությունը պետք է աջակցի անհետաձգելի բժշկական օգնության կարիք ունեցող ցանկացած անձի, հատկապես մշտական ուշադրության կենտրոնում պետք է պահել մոր եւ մանկան առողջության վերաբերյալ հարցերը, քանի որ դրանք հսկայական ազդեցություն ունեն Հայաստանի Հանրապետության առողջ քաղաքացու կերպման գործում։ Երիտասարդների միջին մասնագիտական եւ բարձրագույն որակյալ կրթության մատչելիությունը կարևոր նշանակություն ունի, որպեսզի երիտասարդները ինքնադրսևորվեն եւ ակտիվորեն ներգրավեն հայրենիքի շինացման գործին։ Պետք է պայմաններ ապահովել, որպեսզի երիտասարդների ընդունակությունները, այլ ոչ թե սոցիալական դրությունը, վճռորոշ լինեն համապատասխան կրթություն եւ աշխատանք ստանալու հարցում։ Պետք է շարունակել եւ ընդլայնել երիտասարդության զբաղվածության, ինչպես նաեւ բնակարանային ապահովման ծրագրերը։ Առողջ եւ կրթված երիտասարդների ամուր ընտանիքները եւ ապագայի հանդեպ լավատեսությունը կարևոր նախապայմաններ են Հայաստանի զարգացման եւ առաջընթացի համար։ Մեր նպատակն է պահպանել, ավելացնել եւ գալիք սերունդներին փոխանցել մեր հարուստ մշակութային ժառանգությունն ու հանրահռչակել այն ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանից դուրս։ Պետք է խթանել տնտեսական բաղադրիչի, ներառյալ զբոսաշրջության առավել սերտ ներգրավվածությունը մշակութային արտադրանքի և ծառայությունների, պատմամշակութային ժառանգության և մշակութային արժեքների պահպանության, զարգացման և տարածման ոլորտներում։ Պետք է շարունակաբար բարձրացնել ոլորտի պետական և պետական մասնավոր ծրագրերի արդյունավետությունը, նպաստելով նաև մարզերում մշակույթի խնդիրների լուծմանը։ Առանցքային միջավայրի պահպանության պատշաճ և արդյունավետ համակարգի անհնար է հասնել երկարաժամկետ կայուն տնտեսական աճի և ապահովել գալիք սերունդների առողջության պահպանումն ու կյանքի որակի բարելավումը։ Բնապահպանական հստակ չափորոշիչներին համապատասխանությունը պետք է լինի քաղաքաշինական և գործարար ծրագրերի իրականացման նախապայման։ Անհրաժեշտ է շարունակել Սևանալուճի էկոլոգիական հավասարակշռության վերականգնման և բնապահպանական խնդիրների լուծման ուղղված ծրագրերն ու միջոցառումները, ապահովելով երկարաժամկետ կայուն կենսաբազմազանության ստեղծումը։ Հարգելի գործընկերներ, այս բոլորը կարևորագույն առաջնահերթություններ են, որոնք ամեն օր քննարկման առարկա են դառնալու այս շենքում, որոնց մասին մշտապես խոսվելու է ամբիոնից։ Ես վստահ եմ, որ մենք քայլ առ քայլ լուծումներ գտնելով առաջ ենք շարժվելու։ Միևնույն ժամանակ, որպես 25-ամյա պետականություն ունեցող հասարակություն, մենք պետք է սովորենք շատ ավելի առաջ նայել, որպեսզի ընթացիկ աշխատանքը ներկա խնդիրների լուծման ուղղելուց բացի միշտ ունենանք ավելի երկարաժամկետ հեռանկար։ Այս տեսանկյունից առաջկա 5 տարում մենք պետք է մշակենք նաև ծրագիր տեսլական, որը կունենա 50 տարվա հորիզոն և թիրախավորի այն ցուցանիշները, որոնք մեզ տանում են դեպի ապագայի Հայաստան, դեպի ուժեղ և անվտանգ Հայաստան։ Այս ամբիոնից գալիք տարիների ընթացքում հատկապես շատ է խոսվելու մեր թիվ 1 խնդրի, Արցախյան հիմնախնդրի և մեր անվտանգության պաշտպանության հարցերի մասին։ Դա բնական է։ Այս հարցերի շուրջ իմ դիրքորոշումն ու հավատամքը մեկ անգամ չէ, որ հայտարարել եմ։ Այդ մասին մենք դեռևս շատ անգամներ ենք խոսելու։ Այսօր պետք է անդրադառնամ և հստակություն մտցնեմ միայն նախընտրական շրջանում հնչեցված մի քանի մտքերի շուրջ, որոնք իմ կարծիքով անպատասխան թողնել չի կարելի, քանի որ դրանք կարող են սխալ մտայնությունների ձևավորման պատճառ դառնալ մեր հասարակության մեջ։ Հասկանալի է, որ նախընտրական քարոշչության շրջանում, երբ քաղաքական ուժերը նպատակ ունեն
Բոլոր միջոցներով հնարավորին ես բարձրացնել իրենց վարկանի շնտրողների շրջանում, կարող է շահարկվել և հաճախ էլ շահարկվում է գրեթե ամեն ինչ։ Սա անգամ, այս անգամ Արցախի հիմնախնդիրն էլ չմնաց շահարկված։ Նախ փորձ կատարվեց վերակենդանացնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ Վաղեմի առաջարկներից մեկի քննարկումը, ինչը իհարկե չստացվեց։ Եվ դա բնական է, պնդել, թե անցյալում լավագույն փաստաթուղթն է բանակցվել, որն այսօր կարող է հանգուցալուծման բանալի լինել, ուղղակի նշանակում է մեղանչել իրականության դեմ։ Իսկ իրականությունն այն է, որ 1997 թվականի դեկտեմբերի փաստաթուղթը չէր էլ հավակնում հիմնահարցի հանգուցալուծմանը, այլ ինչպես իր վերնագիրն էր վկայում, ուղված էր զինված հակամարտության դադարեցմանը։ Այն մի տեսակ զինադադարի նոր համաձայնագիր էր նախատեսում, այս անգամ արդեն համեմված խաղապահ ուժերով և մի շարք այլ դրույթներով։ Հայկական կողմերը ստանում էին անվտանգության կասկածելի երաշխիքներ և հակամարտության քաղաքական կարգավորման ոչ պակաս կասկածելի ու անորոշ հեռանկար, փոխարենը անելով անհամաչափ զիջումներ։ 20 տարվա վաղեմության այս առաջարկի կողմնակիցները, թե այն ժամանակ, թե հիմա, դրա մերժողների մեղադրում են, անվանելով ստատուս-քվոյի պահպանման կողմնակիցներ։ Երբ Բաքուն է կերծում, թե որ մենք ցանկանում ենք ամեն գնով պահպանել ստատուս-քվոն, դա միգուցե տեղավորվում է հակառակորդի տրամաբանության շրջանակներում, բայց Հայաստանից հնչող այդպիսի տեսակետը չի կարող ընդունելի լինել։ Ստատուս-քվոյի փոփոխությունը մեզ համար ընդունելի է, բայց միայն ու միայն հիմնահարցի համապարփակ կարգավորման դեպքում։ Հայաստանը բազմից է կողմ արտահայտվել փոխզիջման հիման վրա հանգուցալուծման գնալու օգտին, որի էությունը Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչումն ու իրացումն է։ Այս մոտեցումն էր արտացոլված Կազանի փաստաթղթում, թեև այն մերժվեց Ադրբեջանի կողմից, բայց նախորդ փաստաթղթերի նման ի պահ չհանձնվեց ԵԱԿ քարտուղարություն, այսինքն շարունակում է մնալ որպես վերջին աշխատանքային փաստաթուղթ։ Այո, փոխզիջման հիման վրա, այլ ոչ թե միակողմանի զուտյունների, տեղի տալով ադրբեջանական սպառնալիքներին, թե հակառակ դեպքում պատերազմն անխուսափելի է։ Այո, մենք չենք ցանկանում ստատուս-քվոյի պահպանում և ոչ մի օր ավել չենք ուզում հաջորդ սերունդների ուսերին դնել հիմնահարցի լուծման ծանրությունը, և հենց սրան են ուղղված համանախագահ երկրների հետ միասին հիմնահարցի կարգավորման մեր համատեղ ջանքերը։ Ես չեմ խոսի նախորդ տարբերակների համեմատ Կազանի փաստաթղթի բոլոր առավելությունների մասին, քանի որ խախտած կլինեմ բանակցությունների խորհրդապահությունը։ Միայն կրկնեմ, որ մինչև հիմա որևէ մեկը հրապարակալ չի կարողացել ճշգրտորեն ներկայացնել այն տարբերակը, որի մանրամասները մենք երկար տարիներ քննարկում ենք։ Մինչ վերջին տարիների բանակցային գործընթացի հիմնական էությանն անդրադառնալը ցանկանայի ևս մի տեսակետի արձագանքեր։ Մադրիդյան փաստաթղթի հեղինակությունն իրեն վերագրողներից մեկը նախընտրական շրջանում ճանաչեց դրա 14 պարագրաֆներից միայն մեկի հայրությունը, մնացածը թողնելով որբ։ Համաձայնեք, ծնողական պարտքի արտասովոր դրսևորում է, հատկապես որ Մադրիդյան փաստաթղթի այդ պարբերությունը լուրջ հարցեր էր առաջացնում։ Ըստ դրա, Արցախի իրավական կարգավիճակը որոշվելու էր պլեբեսցիտի միջոցով, որի կապակցությամբ հղում էր արվում Արևմտյան Սահարայի վերաբերյալ արդարադատության միջազգային դատարանի 1975 թվականի հոկտեմբերի 16-ի կարծիքին։ Մի եզրակացություն, որը մինչև օրս չի իրականացվել, և մի եզրակացություն, որը զուտ խորհրդատվական կարգավիճակ ունի։
Ինչ ազդեցություն կունենար Լեռնային Ղարաբաղի հիմնարարցի կարգավորման վրա դրակապակցումը աֆրիկյան ապագաղութացման հարցերի հետ, հանրակրվեի հավասարությունը խորհրդատվական հարցախույզի հետ, մենք բարեբախտաբար կարող ենք միայն ենթադրել, քանի որ այս վնասակար ձևակերպումը հանվեց աշխատանքային հետագա փաստաթղթերից։ Փոխարենը Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի հանգլուցալուծման բանակցությունների պատմության մեջ առաջին անգամ ամրագրվեց, որ Արցախի ժողովրդի ազատ կամ արտահայտության միջոցով Լեռնային Ղարաբաղի վերջնական իրավական կարգավիճակի որոշումը ունենալու է իրավական պարտադիր ուժ, այսինքն պարտադիր նաև Ադրբեջանի համար և երաշխավորված միջազգային հանրության կողմից։ Ի տարբերություն նախորդ շրջանի, աշխատանքային փաստաթղթերում ամրագրվեց նաև, որ հանգուցալուծման մեջ որոշիչ ձայն են ունենալու նաև Արցախի ներկայացուցիչները։ Մի խոսքով, հստակ ու ակնառու ուրվագծվում է, թե ինչպիսի տեսք է ունենալու Արցախյան հիմնախնդրի քաղաքական կարգավորումը, ինչի վերաբերյալ անկեղծության պորտման պահին Ադրբեջանի նախագահը հրապարակավ խոստովանել էր, որ միջնորդներն իրեն պարտադրում են ընդունել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Հենց սա է վերջին տարիների բանակցային գործընթացի էությունը։ Նախորդ տարվա ապրիլին ադրբեջանական ագրեսիան կրկին ցույց տվեց, որ ինչպես 1988 թվականին, այնպես էլ այսօր Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի համար պայքարը միակ ճիշտ ճանապարհն է։ Արցախի ինքնորոշման իրավունքի իրացման ու ժողովրդի անվտանգության երաշխավորման ամրագրումն այլընտրանք չունի։ Այս դիրքորոշումը հստակ արտահայտված է բանակցային գործընթացում։ Արցախյան հիմնարարցի կարգավորման հիմնական այս դրույթներում մեզ համար երկակի մեկնաբանություններ պարունակող ձևակերպումներն անընդունելի են։ Մի կարևոր հավելում ևս, որն աննախադեպ է հիմնահարցի հանգուցալուծման ջանքերի պատմության մեջ։ Առաջին անգամ, թե Արցախի ինքնորոշման իրավունքը, թե իրավական պարտադիր ուժ ունեցող կամարտահայտությունը, թե Արցախի ու Հայաստանի միջև ցամաքային կապի դրույթը ամրագրված են համանախագահ երկրների ղեկավարների մի քանի համատեղ հայտարարությունների մեջ։ Այսինքն, սա ևս մեկ անգամ վկայում է, որ այն պնդումը, թե տարիստարի Հայաստանի բանակցային դիրքերը թուլանում են, որևէ քննադատության չի դիմանում։ Հիմնահարցը մինչև այժմ չի կարգավորվել ոչ թե Հայաստանի կամ միջազգային միջոցների պատճառով, այլ Ադրբեջանի, որը խաթարում է բանակցային գործընթացը, որը ստատուս քվոյի պահպանման ջատագովն է և չի թաքցնում դա։ Քանի անգամ Ադրբեջանի ղեկավարությունը հոխորտացել է, որ ժամանակն իր օգտին է աշխատում և իբր Բաքվի մնում է միայն նստել ու սպասել, թե երբ իր նավթադոլարներով սնուցվող բանակն այնքան ուժեղ կլինի, որ հակամարտությունը լուծի իր օգտին։ Չարաչար սխալվում են բոլոր նրանք, ովքեր կարծում են, թե ժամացույցի սլաքը շփման գծի միայն մեկ կողմում է պտտվում։ Մենք ցանկանում ենք, որ հիմնախնդիր նոր առաջ բացառապես խաղաղ ճանապարհով կարգավորվի, բայց եւ պատրաստ ենք, ու այսուհետ եւս պատրաստ կլինենք մեր հայրենիքը, մեր արժանապատվությունը, մեր ազատությունը պաշտպանել ամեն գնով։ Հարգելի գործընկերներ, ավարտելով որպես ամփոփում, ուզում եմ կրկին հատուկ կարևորել մեր ժամանակի խորհուրդը բնորոշող երկու հանգամանք։ Այսօրը մեր պետականության համար կայացման կարևոր ջրբաժան է։ Մենք անցում ենք կատարում պետականաշինության փնտրտուքներից կայուն զարգացման փուլ։ Միջազգային փորձը լավագույնս վկայել է, որ անցումն այնպիսի խորհրդարանական կառավարման համակարգի, որի հիմքում դրված է իրավունքի գերակայության սկզբունքը, որտեղ հարաբերությունների առանցքը մարդն է ու նրա անոտարելի իրավունքները, այնտեղ հնարավոր է հասնել հանրային լայն համաձայնության
ու երաշխավորել անշեղ զարգացում։ Դա սակայն դեռևս հնարավորություն է, մեզանում արդեն իսկ իրական հնարավորություն։ Առաջին ու վճռորոշ քայլն արված է։ Միջազգային մեր գործընկերների ակտիվ աջակցությամբ մեզ հաջողվեց իրականություն դարձնել սահմանադրական այնպիսի բարեփոխումներ, ինչն այսօր շատ երկրների ու առաջատար մասնագետների կողմից օրինակելի է համարվում։ Սակայն մենք պարտավոր ենք անել նաև հաջորդ և ոչ պակաս կարևոր քայլը՝ կյանքի կոչել սահմանադրական նոր լուծումները, հաղթահարելով սահմանադրության, իրավական համակարգի և իրավակիրար պրակտիկայի անհամապատասխանությունները։ Դա այսօր դառնում է մեր երկրի իրավական անվտանգության ամենակարևոր մարտահրավերը, իսկ դրան դիմակայելը մտածողության ու գործողության նոր որակ է պահանջում։ Պահանջում է պետություն քաղաքացի հարաբերությունների նոր մշակույթ, պետաիշխանական գործառույթներով օժտված յուրաքանչյուրից, պահանջում է պատմական բեռը վերցնելու և պատվով կրելու կամք ու վճռականություն։ Երկրորդ, դուք եք մարմնավորելու անցումը նոր որակի պետական համակարգի։ Իշխանության աղբյուրն ու տերը հանդիսացող ժողովուրդը ձեզ է օժտել միակ առաջնային մանդատով, կյանքի կոչելու մեր երկրում ժողովրդավարական զարգացման ողջ ներուժը։ Դուք պատգամավորական մանդատի հետ մեկտեղ ստանձնել եք պատմական պատասխանատվություն, բռնել ժամանակի քննությունը, իրականություն դառնել ժողովրդի վստահությունը, մեր նորագույն պատմության հիմնակարերը դնել դարերով կանգուն մեր եկեղեցիները կառուցողներին արժանի նախանձախնդրությամբ, նախաձեռնելով մեր երկրում սահմանադրական ողջ համակարգի արմատական բարեփոխումները։ 2015 թվականի դեկտեմբերի 6-ին մենք ժողովրդից վստահության քվեստ ստացանք ձևավորելու պետական կառավարման այնպիսի համակարգ, որում իշխանության ճյուղերը կլինեն հստակ տարանջատված ու հավասարակշռված, մարդու համար կերաշխավորվի իրավունքով պաշտպանված ազատությունը, իշխանությունը սահմանափակված կլինի իրավունքով, լավագույն երաշխիքներ կստեղծվեն պայքարելու համար մեն իշխանության կոռուպցիայի ու բացասական այլ երևույթների դեմ։ Ամբողջ խնդիրն այն է, թե ձեզ ինչպես կհաջողվի երկրի ողջ օրենսդրական համակարգը ներդաշնակել սահմանադրական նոր լուծումներին։ Դուք եք պատասխանատուն երկրում սահմանադրականության նոր որակի երաշխավորման համար։ Բացառիկ դերակատարություն է ձեզ վերապահված ձևավորել կառավարման առավել արդյունավետ համակարգ, կյանքի կոչել անկախ դատական իշխանության կայացման սահմանադրական նոր հնարավորությունները, տեղական ինքնակառավարումը դարձնել մարդկանց ամենօրյա խնդիրների արդյունավետ լուծման իրական հնարավորություն և իրավունք։ Ժողովուրդը ձեզ մանդատ է տվել ընդհանուր փոփոխություններ կատարելու երկրի մայր օրենքում, անմիջական մասնակցություն ունենալու պետական մարմինների կազմավորման գործում, իրականացնելու լայն վերահսկողական լիազորություններ, արդյունավետ զուգակցելու թե իշխանության և թե ընդդիմության դերակատարությունը։ Ակնհայտ է, որ մարդիկ դեռևս իրենց առօրյայում չեն զգացել սահմանադրական բարեփոխումների դրական ներազդեցությունը։ Դա զարմանալի չէ, քանի որ սահմանադրության նորմերը համակարգային ամբողջությամբ հանդերձ ուժի մեջ են մտնելու միայն 2018 թվականից։ Պարզ է նաև, որ սովորական մարդու շատ-շատերի համար նոր իրավական համակարգի ընձեռած առավելությունները տեսանելու ու շոշափելի կլինեն 2018-18 թվականներից սկսած։ Սակայն դա միայն այն դեպքում, երբ մեզ ձեզ հետ միասին հաջողվի առաջիկայում ընդունել ու կյանքի կոչել բոլոր այն օրենքները, որոնք երաշխավորել են սահմանադրության իրական գործողությունը, իսկ դրանք ոչ թե տասնյակ, այլ հարյուրավոր օրենքներ են։ Դուք պարտավոր ենք ստանձնել այս ահռելի աշխատանքի պատասխանատվությունը։ Համամասնական ընտրակարգի հիմնական առավելությունը նաև այն է, որ անհատական պատասխանատվությունը զուգորդում է քաղաքական պատասխանատվության հետ, ուստի մեր քաղաքական ուժերը նույնպես
պետականաշինության լուրջ քննություն է սպասվում։ Երբեք մի մոռացեք, որ պատգամավորական մանդատը վստահության ու պատասխանատվության մանդատ է։ Ձեր ճակատագիրն այդ մանդատով շահկապվեց երկրի ճակատագրին և զինվորին ներհատուկ քաջություն ու խիզախություն է պահանջում։ Սրանք հավուր պատշաճի ասված խոսքեր չեն։ Ես ցանկանում եմ, որ բոլորս գիտակցենք դարերի փորձում բռնած այն ճշմարտությունը, որի ճակատագիրը երկրի ճակատագրից սահմանազատած անհատը թշնամու զինվորից վտանգավոր է։ Մեր երկրի առջև ծառացած խնդիրները բացառում են կիսալուծումները, բացառում են ժամանակից հետ մնալը, բացառում են չարվածի համար անընդհատ արդարացումներ փնտրելը, պահանջում են ամնացորդ նվիրում ու քրտնաջան աշխատանք։ Դուք ժողովրդից քվեր եք ստացել առաջնորդող դերակատարություն ունենալու երկրի անվտանգ ու առաջընթաց զարգացման փոփոխություններով ու կառուցելով ելք գտնելու արդար Հայաստանի կերտման հարցերում, իսկ դա միայն բարի ցանկություններով չի լինում։ Ինչպես որ զուգորդվում են մեր նպատակները, այնպես էլ պետք է ներդաշնակվեն մեր ամենօրյա ու անմնացորդ նվիրումով իրականացվելիք քայլերը, իբարս մեր երկրի ու ժողովրդի։ Կարծում եմ, որ հենց այդ գիտակցումով պետք է մեկնարկի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 6-րդ գումարման նստաշրջանը, ազդարարելով մեր երկրում պարլամենտարիզմի կայացման ու պետականության ամրապնդման նոր ժամանակաշրջանի սկիզբը։ Այսքանն է այս պահին ուզում ասել ձեզ փոխանցելու համար խնդիրների և պատկերացումների այն լայն ծիրը, որով անմիջականորեն զբաղվելու է փոփոխված սահմանադրությամբ լայն լիազորություններ ստացած խորհրդարանը։ Իրականում այսօր մեր պետության և մեր երկրի ապագայի տեսանկյունից կարևոր օր է՝ փոփոխությունների նոր ու մեծ ալիքը խորհրդանշող օր։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ բոլորին և արդյունավետ աշխատանք եմ մաղթում 6-րդ գումարման ազգային ժողովին։ Շնորհակալ եմ համբերության համար։